Հա, ներողություն եմ խնդրում։ Սամվել Կարապետյանի եղբորորդու եւ փաստաբանի Ամստերդամի Թաքեր Կարլսոնի հետ հարցազրույցից հետո դուք հանձնարարել եք ձեր աշխատակազմին մեկ այլ հարցազրույց կազմակերպել ամերիկյան մեկ այլ հայտնի լրագրողի հետ, որտեղ եկեղեցու դեմ այսպես սկսված այս գործողությունները շատ ծանր են տարել, այսինքն Միացյալ Նահանգներում հայտնի է դարձել, քանի որ լրագրողը շատ հայտնի է եւ իդեպ ասում են Թրամփի որդու Հայաստան չգալը չեղարկվել է հենց այդ հարցազրույցից հետո, ինչ կարող եք ասել, այդպիսի հանձնարարական կա, որպեսզի դուք ամերիկյան հայտնի լրագրողներից մեկի հետ փորձեք բարձրաբանել իրավիճակը։ Հարգելիներս, նախ սկսեմ նրանից, որ այսօր մենք բազմաթիվ միջազգային այդ ամերիկյան լրագրողներից հարցազրույցի հայտեր ունենք, բայց ինչպես տեսնում ենք, նախընտրում ենք հարցազրույց տալ հայաստանցի լրագրողներին։ Ես նկատի ունեմ, եթե ձեզ թվում է, թե պետության ղեկավարի համար մեծ բարդությունը միջազգային լրատվամիջոցներին հարցազրույց տալը, այդքան էլ ճիշտ չի ձեր պատկերացումը։ Ուղիղ հարցին ուղիղ պատասխան։ Ոչ միայն չկա նման հանձնարարական, այլև չկա եկեղեցու դեմ արշավ, ինչպես դուք ինքներդ եք ասում։ Որովհետև ինչպես ես ասել եմ, Հայաստանի այդ ծառայելական սուրբ եկեղեցի իմ սրբությունն է, իմ եկեղեցին է, ինչպես նաև այն մարդկանց, ովքեր մկրտված են Հայաստանի ծառայելական։ Ինչու երեխաների հետ չեք գնում այդ ասած սուրբ։ Գիտեք ինչ, իմ երեխաները նրանցից առնվազն մի քանիսը գնում եւ գնացել են այն պատարակներին, որտեղ տեսախցիկներ չկան, որովհետեւ նրանք նախընտրում են իրենց հոգեվոր կյանքը ապրել մեկը գնում, մյուսը չի գնում եւ այլն եւ այդպես շարունակ։ Թրամփի որդու գիտեք մենք նման այցի վերաբերյալ հայտարարություն չենք արել, ով հայտարարություն արել է կողմային բարձրաբան, որտեղ ինչպես ձեզ համար, այնպես էլ մեզ համար դա եղել է լրատվություն եւ ով որ այդ լրատվությունը կարողացել է կողմային բարձրաբան։ Պարոն վարչապետ, անկլավեքստավների մասով դուք ասացիք, ձեր գրառումն է, որ արտվարշավը պետք է եւ միսով բացված տարածքները պետք է վերադարձվեն։ Կողմից ասացիք, որ ես չեմ հասկանում, ասենք նախկին շրջանում ասում են, որ Հայաստանը չի պայքարում իր տարածքները վերադարձնելու համար, չէ՞, հիմա ուղղակի ձեր ուշադրությունն է հետաքրքիր է, երբ որ ասում ես, որ Հայաստանի իշխան տարածքները պետք է վերադարձվեն, Պարզումը այդ էլ այսինքն որոշ բան տալիս ես եւ այդպես։ Բայց սա լճի համար դուք ասում եք, որ պատերազմ չեն կանել, դրա համար էլ հիմա կասկածներ են առաջացել Արտվաշենի հարցը վերել եք օրակարգ վիցե-դիպլոմատն եք հնարավորներ եկեղեցիան բան։ 1991 թվականին Ալմաթայի հռչակագիրը եւ դրա հիման վրա Հայաստանի Հանրապետությունը փոխադարձաբար ճանաչել են միմյանց տարածքների ամբողջականությունը եւ դա պետք է ի կատար ածվի։ Նա ինչպես արդեն ձեր հարցին պատասխանում ներողություն։ Ձեր հարցինի պատասխան ասել եմ նաեւ մնացած բոլոր օպտիմալացումների հնարավոր փոխանակումների սխեմաները նկարագրված են իրավական բարձրագույն ուժ ունեցող Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգում։ Պարոն վարչապետ, նաեւ ասացիք, որ այս քննարկումը դեռ չկա սահմանազատման հանձնաժողովների միջև։ Ամեն դեպքում այդ որոշում ամեն դեպքում դեռ չկա։ Հիմա եթե բանը հասնի, որ այդ թեման դեռևս սեղանին չի դրվել եւ այդ process-ը հիմա եթե այդ երբ որ այդ process-ը լինի, ձեր կառավարության հստակ դիրքորոշումը ո՞րն է, անկլավների եւ էքսկլավների վերահսկողությունը մնա այնպես ինչպես կա, թե լինի փոխանակում, այսինքն երբ որ դուք ասում եք, որ Արտվաշենը պետք է վերադարձվի, մենք կարող ենք արդեն հստակ սա անցալել որպես ազդակ, որ դուք կողմ եք դրանց այսինքն հայկական տարածքը վերադարձվի, իսկ ադրբեջանական այն անկլավները, որոնց մասին իրենք ասում են եւ դուք էլ եք ասում 91 թվականի քարտեզներով, դրանք էլ վերադարձվեն Ադրբեջանի, սա Հայաստանի դիրքորոշումն է։ Դուք կարող եք հստակ արձանագրել մի բան,
որ Հայաստանի կառավարությունը առանց ժողովրդի դիրքորոշումը իմանալու չի կարող Արցախաշենը փոխանակել որևէ բանի։ Այսինքն մենք ոչ միայն Արցախաշենը Հայաստանի ինքնիշխան տարածքի մոտ։ Ես հարցնում եմ ձեր դիրքորոշումը ո՞րն է։ Իրավիճակը մնա այսպես, թե այլ մյուս սցենարով։ Ես այդ հարցին չեմ անդրադառնա, որովհետև նախ ինչպես ասացի, իմ նախկինում արձանագրած դիրքորոշման համաձայն պետք է մի հատ իրավական հիմքեր ունենայինք։ Այսինքն հիմա դուք ինձ ինչ հարց եք տալիս, ձեր դիրքորոշումը ո՞րն է այդ իմ ընկալմամբ իրավական արձանագրումներ չտեսած վիճակում ես դիրքորոշում արտահայտեմ։ Պետք է մյուս կողմից էլ ասում եք 91 թվականի քարտեզները չեն ներառում անկլավները։ Չէ, ես դրա համար գիտեք, էլի եմ ասում, այդ ասածների մեջ նրբություններ կան։ Այդ ասածների մեջ նրբություններ կան։ Հիմա, երբ որ կլինի խոսակցությունը, Ադրբեջանը կբերի իր փաստարկները, մենք կբերենք մեր փաստարկները եւ կտեսնենք, կհամեմատենք։ Երբ որ եւ եթե արձանագրվի, որ կա այսպիսի թեմա 1, այսպիսի թեմա 2, այն ժամանակ արդեն կսկսենք մտածել դիրքորոշումների մասին։ Այդ արձանագրվածը ինքը մենք առաջարկում ենք փոփոխության ենթարկվի, թե չէ, բայց քանի դեռ չի արձանագրվել դե յուրե որևէ բան, դա քննարկելը ինքնին մեթոդական սխալ է։ Եվ մի կարճ հարց էր, պարոն վարչապետ, դուք ասացիք, որ արդեն բոլորը էլի բանի մասին, հատուկ ծառայությունների։ Բայց դուք ինչի չեք մի քիչ նենց կանգնում, որ մեր օպերատորներին անդադ չեն։ Դուք ասացիք, որ հեղափոխության օրերին Եվրամիության դեսպանների հետ հանդիպում է եղել։ Եվրամիության չէ, բոլոր դեսպանների։ Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպում է եղել եւ բոլոր դեսպանների եւ իրենք Ես հիմա չեմ կարող ասել բոլորն են մասնակցել թե չէ։ Ես ուզում եմ հետեւյալը հասկանալ, որ օրն է եղել այդ հանդիպումը, եթե կարող եք հիշել օրը ասել եւ կոնկրետ ինչ աջակցություն են ձեզ առաջարկել Եվրամիության։ Գիտեք, այդ հանդիպումը տեղի է ունեցել Մարիոտում, ես օրը չեմ կարող ասել, դա ուղիղ եթերում ես գնացել եմ այդ հանդիպման, չի լուսաբանվել այդ հանդիպումը։ Ինչ աջակցություն են ձեզ։ Նրանք առաջարկել են միջնորդություն, ես մերժել եմ։ Ես ասել եմ, ես կարիք չունեմ օտար երկրա ներկայացուցիչների միջնորդության Հայաստանի Հանրապետության ներսում մեր հարաբերությունների համար։ Աջակցության մասին։ Այդ է եղել աջակցությունը, միջնորդություն։ Այսինքն աջակցության մասին չի եղել խոսքը։ Աջակցություն միջնորդությունով, իրավիճակը։ Ոնց լուծվի, ոնց հանգուցալու։ Ես չեմ հարցրել, որովհետև ես ասել եմ, որ այդ բանաձևը ինքնին ինձ համար ընդունելի չի, մեզ համար։ Պայմանավորվում ենք վերջին վերջին 10 արտաքին հետախուզության ծառայությունը հայտարարել է, որ ուզում է հրաժարվել ռուսական հացահատիկի ուկրաինական չի կարող այդպեսի բան լինի։ Չի, մի րոպե, դե գիտեք, այդով է հայտարարել, նախ ես սկզբունքս առաջի անգամ խախտում եմ եւ իմ չկարդացած բանը լուրը մեկնաբանում եմ, բայց ասում եմ դա էտել հազար ներողություն բացարձակ անհեթեթություն է։ Բացարձակ անհեթեթություն։ Կներեք, բայց ամբողջական կարող պատճառներով ցանկանում է անջատվել Մոսկվայից եւ օգնել Կիևին, այս դեպքում ուկրաինական ցորենի մասին։ Հիմա արդեն գնացինք, այսքան կարդացինք ցորենի մասին բան չկա։ Ցորենի մասին ասենք։ Փաշինյանը կարող է զանգեք Դոնալդ Թրամփին, քանի որ նա ասել է, որ որևէ խնդիր որ լինի, կզանգեք ինձ, որ ես այդ հարցերը լուծեմ։ Հիմա հաստատի Ադրբեջանը սահմանադրության հարցն է առաջ քաշում։ Ինչա կներեք, անունը ձեր։ Հարգելի Հերմինե Միքայելյան, ես մի ժամ ձեր հարցերին պատասխանեցի, շնորհակալ։